ժամանակն է կատարել ընտրություն։ Թերևս ամենակարևորներից մեկը։ Կարծում եմ, սա ապագայի մասնագիտություն է։ Այս զարգացող ոլորտում ես կայուն աշխատանք կունենամ։ Այն արդիական ու պահանջված է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Այն ինձ հնարավորություն կտա կառուցել ու շենացնել մեր երկիրը։ Հոգտանել բնության ու շրջակա միջավայրի մասին։ Ես իմ ընտրությունը կատարել եմ։ Այսօր ճիշտ ընտրած մասնագիտությունը ձեր երազած ապագայի ամենահուսալի գրավականն է։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն։